Քարորիայի առաջին օրը սկսվեց բողոքի ակցիայով։ Goodwin Bookmaker-ական ընկերության աշխատակիցները փակեցին Բաղրամյան պողոտան ու հայտարարեցին դեմ են վիճակախաղերի մասին օրենքի փոփոխությանը։ Օրենքի նախագծով Bookmaker-ական գրասենյակների գործնայությունը թույլատրվելու է բացառապես Ծաղկաձորում, Սևանում, Մեղրիում ու Ջերմուկում։ Արգելվելու են նաև խաղային ապարատների գործարկումը, իսկ գազալցակայաններից դրանց դուրսբերման համար տրվելու է 10-օրյա ժամկետ։ Խաղամոլության դեմ պայքարի այսպիսի մեխանիզմ մշակել ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը, պատգամավորներ Սիփան Փաշինյանն ու Նաիրա Զոհրաբյանը։ Ակցիայի մասնակիցները մինչդեռ պնդում են 140 գրասենյակ ունեն 500 աշխատող, այդ թվում թոշակառուներ, որ փակվեն, մարդիկ կանգործ կմնան։ Ո՞վ է հիմա մեծերին բանի տեղ դնում։ Այո։ Ինչ եմ ստամ 30,000 աշխատավարձ, ինչ առնեմ ուտեմ ես։ Մենք պետ բյուջե տարեկան տալիս ենք 500 միլիոն դրամ։ Այո։ Ես ուզում եմ հասկանամ, իրանք այդ ոնց են հաշվարկա արել, եթե ու ասում են, որ պետությանը ոչ մի վնաս չի պատճառվում է դրանից։ Օնլայն տիրույթում այսօր 83%-ն է խաղում, 17%-ը խաղում է ու գրասենյակներում։ Հիմա եթե իրանք ուզում են լավ բան անել, եթե ուզում են վերացնել խաղամոլությունը, ինչի օնլայն տիրույթը չեն փակում։ Օրենսդիրներին առաջարկեցին փակեք ու վերահսկեք նաև օնլայն հարթակը, քանի որ այդտեղ ընկերություններն անհավասար դիրքերում են, ապա պնդեցին, անձնական շահեր կան, ինտերնետային խաղադրույքները չեն արգելում, քանի որ ըստ նրանց օրենքի համահեղինակ Ալեն Սիմոնյանը աջակցում է իր մտերիմներին։ Եթե փակում եք, փակեք ընդհանրապես, ոչ թե մի հոգի մնա մոնոպոլիստ դառնա։ Ո՞վա։ Իսկ ի՞նչա, չգիտեք մի վարույթերն ո՞վա։ Ո՞վա։ Խնդրեմ, հետաքրքրվեք, իմանաք ո՞վա։ Մենք գրավոր տեղեկացրինք։ Ալեն Սիմոնյանի մոտիկ ընկերն է։ Սիմոնյանի արձագանքը ճուշացավ, մեղադրանքներին հակադարձեց։ Դրանք ընդհանրապես անհիմն շահարկումներ են, նաև չհերքեց, ընկերներ ունի, բայց օնլայն հարթակում շահեկան դիրքում վիվարոն չէ։ Իրանց ասած տրամաբանության մեջ մի հատ մեծ բաց կա։ Իրանք ասում են, որ օնլայնը օնլայնը, բայց օնլայնի ամենամեծ որ գրասենյակ չունի, դա Աջարաբետն է, որի հետ ես որևիցե կապ չունեմ, որն է դրսի կամպանիա է։ Օրենքի համահեղինակը նաև նկատեց, ճանապարհ փակելը մեկ նպատակ ունի՝ ամեն գնով պահել խաղային ապարատները։ Goodwin-ի շահույթն այդտեղից է, պնդեց Սիմոնյանը։ Շահարկում են այդ մարդկանց էմոցիաները, սխալ ձևով ինֆորմացիա են տրամադրում, որպեսզի իրանք իրենց բիզնեսը հիմնված խաղամոլության վրա, մարդկանց ճակատագրերի վրա առաջ տանեն, այդ ապարատները գազալցակայաններում պահեն, չի աշխատելու։ Ըստ Սիմոնյանի, օնլայն տիրույթը սահմանափակելը գրեթե անհնար է։ Նա նաև նախագծի մյուս հեղինակները ի դեպ ներկա չէին Goodwin-ի 5 հոգանոց կազմի հետ հանդիպմանը։ Բուքմեյքերների բողոքի ձայնը լսեց տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը։ Նախագահ Բաբկեն Թունյանն էլ արձանագրեց, 40 րոպե քննարկումից հետո եկել են ընդհանուր հայտարարի։ Ցանկանում եմ, որ այդ ավտոմատները նույնպես որոշ ժամանակ թույլ տանք շահագործել։ Խոստացանք, որ հանձնաժողովի նիստում առաջինից երկրորդ ընթերցում կա ժամանակ հատվածում, այդ առաջարկը կքննարկենք ու կտեսնենք ինչքանով է դա հնարավոր է։ Հանդիպումից հետո փողոցը փակած աշխատակիցների մոտ շտապող տնորենը տեղեկացրեց, օրենսդիրների այդ հանդիպմանը մեկ հարց են բարձրացրել։ Հնարավորություն տրվի Goodwin ընկերությանը դրանք կազմակերպելու բացառապես Goodwin ընկերության բուքմեքերական կետերի տիրույթում։ Տնորենի պատասխանից գոհ աշխատակիցները հեռացան, բողոքի ակցիան դադարեց։ Անուշ Մուրադյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։